Всё, հասանք մեր ուզած գարաժի մոտը ու հիմա կտենաք ինչ ավտոյի մասին է իմ խոսքը։ Արա, տես չէ, պրծրա, պրծրա։ Մի րոպե։ Ահա, այսպես նոր եղավ։ Այսպես կարանք արդեն ակուրատնի էլ ցույց տանք։ Հալա, հալա։ Ճոգոները ճոգեն, իրա բերանիկը, իրա զնակը 18։ Կարճ ասած, տեսքը տեսնում եք, ինչպես ավելի շուտ ոնց ասեմ, մեր ցանկացած ավտո, որը մենք գնել ենք, երել է անմխիթար վիճակը։ Bosch-եր են, էլի, օրիգինալ Bosch։ Հիմա պետք է իրան բերենք մխիթար վիճակի, էլի, կարելի է տենց ասել։ Ինչ ենք, էսրանից ինչ ենք ստանալու մենք։ Так что երկար չխոսանք, անցանք գործին։ Let's go։ Гомерсы на Лексусах, на Land Cruiser Прадиках, а простые пацаны ездят на УАЗиках. И нужен Йофорд, когда в грязи по пояс, а порою по капот. Մինչև Նարեկն բզբզա, մենք մտածում մաքրդենք, մինչև ներկել է։ Ուրեմն չեք պատկերացրի ինչքանով է մեր բախտը բերել, որ մեզ մոտ կա սենց այս տվյալ ֆիրմայի տվյալ գործիքները։ Նույնիսկ սենց անտառային պայմաններում իրանք շատ հարմար են ակումուլյատորներով, իրանց մի ակումուլյատորը սաղին լինում է, ու սենց պայմաններում էլի ձեզի շատ օգնում են իրանք։ Հա, հեսա վիդեոյի մեջ կտենաք, թե ինչքան մեզ օգնեց այսօր կլուժների նաբորը։ Այո, էքստրեմալ տեղ էինք հայտնվել, ինքը մեզ օգնեց։ Երկու ոտով էքստրեմալի մեջ էինք այստեղ հայտնվել։ Բացի այդ, M-Top ֆիրման ունի նաև առանց ածուխ շուրուպավերտներ, որոնք ավելի լավ են, այսինքն պետք չի գալու էլի հետագայում որ ածուխները փոխեք, բանանեք, չէ՞։ Հա, իրանք ավելի հզոր են ու տվյալ տարբերակը հենց առանց ածուխով է, համ գայկավերտն է առանց ածուխ, համ շուրուպավերտը։ Իրանք շատ հզոր տարբերակ են, շատ անգամ են մեզի օգնել։ Բացի տվյալ տարբերակներից ունեն ցանկացած գործիքներ են, շինարարական, ուզում ես տուն ռեմոնտ արա, ուզում ես ավտո սարքի, ուզում եմ, չգիտեմ, ինչ ուզում ես արա, տվյալ գործիքները հաստատ կունենան։ Ուզում ես հենց ներվերը հանգստացնու կամ մեկի ներվերը կերես է տարբերակը։ Մի խոսքով, շատ լավ է, որ մենք ունենք M-Top ֆիրման ու մեզի ցանկացած այս սենց որ մենք երկու ոտով մտնում ենք էքստրեմալի մեջ։ Էքստրեմալի մեջ, այո, մեզի օգնում է, փրկում է։ Էքստրեմալ ասելով, հեսա կտենաք ինչ նկատի ունենք։ Շարունակեք վիդեո նայեք մինչև վերջ, տեսնելու եք ուր ենք հայտնվել ու ինչի մեջ։ Էքստրեմալ։ Շարունակեք մեր էքստրեմալը։ Ոպ, էսա մեր սուպեր մասնագետը քանդում է շիթը։ Ընդհանուր ավտոյի տեսքը։ Օր երկրորդ, երեկ ջազցրինք լրիվ անենք, եղանակը վատ էր։ Փոխեցինք այսօրվա վրա։ Հիմա այս սրանք ենք սկոչում, այս պուճուրները, այս սրանք սկոչենք, շիթ միթ բան հանենք, ֆառերը արդեն հանած է։ Ու շարունակենք ներկելը։ Да, պարոն։ Естественно. Естественно. Ես ժամանակը արդեն պահել եմ, սկսեցինք։ Всё, էս է, սրանք այսենց սիրուն ակուրատնի սկոչել ենք, даже այս սրանք պուճուր-մուճուր։ Օպ։ Նարեկը սալոնն է հավաքում, աջիշ քանդում։ Ու ուզում ենք բացի այս սենց կանաչից, այս դետալները, այս սրանք սաղ սևացնենք էլի իրա ռամայի բանի հետ։ Так что, հեսա մտե այստեղ ենք սկոչում։ Ու էդի ձեր համար կլինի մի վայրկյան։ Հոպ, և всё, պատրաստ է։ Հիմա մնաց այնենց սաղ կողերով այսենց ֆռանք։ Հոպ, ապակիների բռոնապատում էլ արեցինք այս սենց սիրուն։ Հիմա արդեն էսի նոր ներկում ենք իրենց խակի կանաչը։ Իսկ դե Նարեկս տանջվում է։ Չէ, լավ խափի չի տանջվում։ Էսի բայց սենց ակտա, գիտեք, չէ՞, էսի սպիտակ պիլյուլի։ Բանդաժներն ենք հեսա անում։ Նարեկ արնես։ Մի փեդերի վրաները։ Հեսա ներքինք պրծանք, հիմա այս պլոնգեն հանում ենք, որ չթուգան։ Չէ, պախան արես։ Օ, բլաշ, էսեն ASMR վիդեոների նման է։ Ագի Նարեկ սաղ ավիրեց։ Չկռնիր ար մի անգամից սաղ անիր։ Բա։ Վնաս գիտաս տար քեզ մի։ Այ, ավիրեց։ Ակուրատնը չեն ես, նար, պետք չէ։ Վալա, մեկը պատրաստ է։ Զգուշ, զգուշ, կամաց։ Резкий, давай. И раз. Обрез. Հեսա Նարեկը սիրուն ձևի ֆառն է ձգի, այնի ձգել է։ Այս Նիվից են վեր ավտոները վրա, ինձ արագ սովոր է։ Նիվի փչել են մի հատ սերիա, Նիվի սարքել են մի հատ սերիա։ Իսկ եսի այսպես սերիա։ Չէ, չենք իջնում վիդեո նկարենք Նարեկ։ Դե մտնեմ։ Դե մտնեմ, մղծա։ Մտքան ժամանակ չի։ Ինչ եղավ։ Հիմա լքանեմ։ Ձեռով։ Եթե կա ոտքան։ Это не мои проблемы։ Հաստատ։ Այսքան կարացի։ Ինչ է, ասանա՞ր։ Զարվոչ էր, գիտես, իսկ Մսա գինես ի՞նչն ա դուրս գիտա։ Էսի խոսքի երկրորդը ամերիկայինով գիտան, երրորդը թալեմ նույն ձևի կրնագից մամա ալի գիտա։ Չէ, խոսքի Opel բան է, գնա չէ։ Նորմալ անձի թվաց ուշ, ջնգինք մեռնենք։ Դու կալոսան քու տագնա էդի իշա։ Մի բռնվի մենակ ջնգից ոչից։ Ես էլ այ X3։ Я не вижу вас. А? Բարի, տգին է։ Տգին թե վերևին։ Տակիները թե վերևիները, Վարդան։ Քշի, քշի ուստա թռան։ Չես զգուշացնում, որ վիդեոն արդեն միացրած է։ Վիդեո հոլովակը։ Ագիները։ Одна на двоих судьба, одна на двоих дорога, то в снежную колею, то в ставшую милой грязь, туда, куда не пройдет паркетная недотрога. Всё, ժողս, չգիտեմ, ձեր մոտ կամերայով երևում է մեր պայմանները, ինչ պայմաններում նկարում կամ ավտո սարքում թե չէ, բայց լավից վատից, լավ-լավ սարքեցինք այս ավտոն։ Մեկը իմ համար շատ լավ է ստացվել, բայց ասենք, որ այս ավտոն այսքանով չի ավարտվի, այս վիպուսկը այդքան կարևոր չէր, ինչ որ կապվելու է իր հաջորդ վիպուսկների հետ։ Ճիշտ է, անկախ սենց եղանակային պայմաններից, լավից վատից արեցինք, տեսաք ոնց ա եղել, ինչ ստացանք, էսի ուղղակի ներկել ենք, բայց նենց չէ, որ ուղղակի ներկեցինք, տենց սիրուն լինելու համար, հեսա, как раз լավ լուրի վաղ արևն էլ հելավ։ Իրա հետ կապված հետաքրքիր մտքեր կա, քանի որ ինքը սենց հետաքրքիր հետևը բորդ ունի, մտածում ենք ստեղ նա Շատ հետաքրքիր բորդ։ Այո, ինքը շատ հետաքրքիր խորի մը նայում ես, ստեղ սենց հնագույն։ Լավ, մի խոսքով, ստեղ միտք կա, որ իրան նախապատրաստենք եւ ինչ որ մի հատ տենց Հետաքրքիր բան անենք, էլի հետը։ Չէ, կապված է հանգիստ տես լայնի մի արի։ Ինչ որ կապված է այս ավտոյի հետագայի հետ, Վարդանին ուշադրություն մի դարձրեք, հետագայի հետ զուտ այս ավտոն բորտով այնա համար է լավ, որ մյուս վիպուսկի մեջ ուզում ենք մի հատ հետաքրքիր բան անենք։ Օրինակ, այս բորտի չափսերը մեկ սենյականոց տուն է, էլի, հիշացնում, ու ուզում ենք այդ օգտագործենք որպես հենց մեկ սենյականոց բնակարան։ Երևանի կենտրոնում խազաշենք ենք տուն ենք ուզում բերենք, սարքենք այս գեղեցկուհով եւ выживание տիպ ինչ որ տենց բան անենք, էլի։ Հա, օրինակ 24 ժամ սարերում։ Այո, շատ եք տեսել։ Կամ ավելի ծապաստի բան 24 ժամ հրապարակում։ Շատ է հյուսիսայինում։ Շատ եք տեսել, որ սենց սարքում են, էլի, դոմնակալով սխրանման։ Մենք տենց մի քիչ արագացված ձևով ու մեր հնարավորության չափով էլ այդ տիպի մի հատ միտք կա։ Հա։ Եթե հետաքրքիր է, գրեք, փորձենք ինչ-որ մի հատ տենց բան կազմակերպել։ Հա։ Ուղղակի մի վերևը երկրորդ հարկն է պիտի դնենք, էլի, Նարեկը կարանա կայնի։ Անգլիական ավտոբուսների դեմ։ Այո։ Ստե լիֆտը կհավաքենք։ Նա վալ դու։ Չէ, այս վիպուսկը вообще հասնում է իր վերջերին, բայց ուզում ենք մի հատ էս ավտոն էստեղ, քանի որ եկել ասել ենք էստեղ, մի քիչ քշենք, հա, ճիշտ է։ Նիվեն թաղվել է, պիտի։ Այնտեղ չարաբաստիկ տեղ Այո, կա։ մուռը պիտի հանենք։ Խի մենակ Նիվեն, Զապոն էլ այդտեղ թաղվել։ Ճիշտ է։ Ֆազ։ Ֆազի բրդել է։ Упрямо ползет УАЗ туда, куда не пройдет паркетная недотрога, пофыркивая, рыча. Упрямо ползет УАЗ. Мы выбрали свой режим выносливости и силы, стабильность, покой, комфорт. Все так далеко от нас. Мы ставим иную цель, где б черти нас не носили. Свобода. Всё, մնացինք ստե։ Որի կայնար դու ես էլի չջոգի։ Մենք էլ ընթ։ Հա։ Ոնց չի գնում։ Մենք չկային էս։ Բաստենակ ինչքան ջուր է դա լցը։ Օ։ Շանս կամերով այդքան չի երևում։ Там получается вообще։ Հա։ Մեր սովորական կիրակի օրն է, խնդրեմ։ Հազիվ մի հատ ազատ կիրակի ունենք, ելանք հասանք էլ իստե։ Լսեց։ Ինչու եք դուք հայտնվել այստեղ։ Լավ էլի աղբեր ջան, լավ։ Ասի այդքան է մի մտի ջուրն։ Հետո որ չասեք մենք ենք սարքում, բան ենք անում, էլ այսենց պայմաններում այսենց սիրուն նաբորներ պահում եք ձեր մոտ ու անում եք ինչ ուզում եք։ Չէ, պուճուրն տեսնում ես։ Չէ, լավ էր, այդպես չէ։ Հալա, պուճուր է։ Չէ, մեծ ընտիր։ Նարեկ սովրիս։ Լավ է, որ այս նաբորի մեջ ամեն ինչ կա։ Չէ, սպաս։ Էսի չէ, ստաց։ Չէ, մո են, էստեղ։ Կա ուրիշ սվիշնոկը։ Ախպեր, էս իրեքն է։ Բան ինչ է։ Էսի։ Այ դե սվիշնո խառն բլի։ Կարող է։ Ընկեր խառնել ենք դեղերով։ Կարող է դու այս սխալ տեղ մտցուս։ Իրար մոտիկ է կխառնես էլի մեկ-մեկ։ Թողնեմ ջուր։ Սիրո։ Նար, գաղտնիք բացեմ, տես սաղն է փորձել է, սաղն է նոը։ Ինչ է, չէ։ Այս ուրիշ է։ Հիմա կն ուրիշ է։ Վերինա ջոջն ինչ է։ Դա ագի է երևի։ Նա 21 է։ Այս է։ Ինչ։ Չէ, դա չէ։ Մի քիչ կարբոնը կերեք։ Ոչ դժվար է էլի էստեղ ախպեր։ Դե անբռնվի մոտ ջնգիմ։ Ջուր։ Դա չոփ էր նարս։ Բայց վրատ լի սվեչը թացացած լինեն։ Հեսա քանդեմ գնգի։ Բագնկո ջուր, հա։ Արախա իրոք։ Լապաս։ Պարի սրտիկ սա։ Ես չպարգի։ Հա։ Քո միտներ ջուր մտնել է։ Կլուչն չթալ է, սվեչեն ջանդը։ Նարեկ զգուշ։ Չէ, չէ։ Չէ, չէ։ Սպասել եմ։ Ալա նավսիկը։ Կմաքրենք։ Մենակ մենք սես կարանք այդտեղ ավտո վրա գործանենք։ Մագա գենգ եմ, Այ Նարեկի կար։ Ուսը Նարեկս։ Նալը իջի։ Իջի լա։ Արա, ես քեզ եմ ասում, ես էս տև ջրի մեջ կայնեմ։ Այդ այս է։ Էլը։ Նարեկ տպել է, բայց չէ։ Լա կայն, ես էստեղ եմ։ Չէ, там չէ։ Չէ, всё нормально։ Արա, վեղ։ Նալո։ Էլանք սաղ դու տաս։ Օհ, գազան է, բա, ինչ է տրակցրեց։ Բլած վախցած։ Գտի, լավ, ծովի ավազ էր էս դրում, ինչ տարեր է լավ։ Ստեղ կայֆ կլինի, ստեղ լինելու է կրավատը, ստեղ բաղնիկ զուգարանը, ստեղ զալն ա լինելու, էս է միջանցքն ա լինելու։ Միջանցք է։ Բաժե։ Բա։ Հե, սենց լավ է։ Ահա։ Հե, մեղք եմ։ Հա։ Ասա 20-ից չկա, ցերեկով ասած գնա չկա։ Արա շատ վախենալու է, հա, իջիմ։ Կարող ես քշեմ մի հատ։ Հա, я вообще չեմ քշել։ Հա։ Անցյան, давай, учитель։ Օրս սարև, ասենք, ստե ոնց պիտի հելնես։ Հիմա հիմա էլ պիտի հելնի։ Հա, ներսի լարդաս։ Սկզբից ձախ ոտը դիրեմ փոսի մեջ, Ձախ ոտը փոսի մեջ։ Աչը դիշ տորմոզին, любой военный տեխնիկա դες պետք նստես։ Որ ելելուս միանգամից տորմոզ սխնես։ Էս ման, խա։ Հա։ Դու պարտադիր չէր այս տորմոզի դնել, բայց դա դրա համար էր նախատեսել, դա պիտի արել։ Էլի քո փիառն ես վերցրել։ Ախ, Ինչ է։ Ներվներ, զերգի։ Так։ Կոնուսը գնամ, սկորուզն եմ սալը։ Սովորական։ Հա։ Այնի որ ավտոյին էր, որ ստե այն ինչ 66-ն էր, չէ՞։ 66, շիշիկը։ Էսի, Օպ։ Դուք այս ինչ եք նկարես։ Так, ունես նեյտրալ, սեսման։ Այս դեսի նման էս մանլապ։ Ուրեմն всё, երևի Ժող ջան, այսքանով Մի քիչ թացացած, մի քիչ հոգնած եկանք, հասանք։ մի քիչ վազած։ Հա, մի քիչ էս։ Հա, այսքանով երևի այս վիդեոն ավարտենք։ Դուք էլ գրեք կոմենտարիաներում, թե ոնց կուզեք տենակ ինչ ձևի տուն սարքենք անիվների վրա, ինչ կուզեք մեջը լինի, Հա, ու ուր գնանք փորձարկենք այդ։ մեծ հաճույքով կլսենք ձեր առաջարկները ու ուրախ կլինենք, որ մեր վիդեոները մի քիչ էլ լայքեք։ Այո։ Մի քիչ, շատ չէ։ Մինչ նոր հանդիպում։ Առայժմ։ Հաջողություն։